Արդեն տարիներ շարունակ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի անմիջական միջոցներով մեծածավալ մարզագույք է հատկացվում ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի մարզադպրոցներին։ Բոլորովին վերջերս ՀԱՕԿ նախագահը մեծ քանակությամբ մարզագույք էր նվիրաբերել նաև Արցախի զորամասերին։ Օրերս մարզագույք եւ մարզահագուստ հատկացնելու խնդրանքով հայրենական սպորտի ղեկավարին էին դիմել նաև Արցախի Քրիստաֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանից եւ ահա կարճ ժամանակ անց մարտարվեստների համար նախատեսված տարատեսակ մարզագույքն արդեն Արցախի ռազմամարզական վարժարանում է։ Խնդրանքով դիմել էի Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանին, ով անմիջապես արձագանքեց եւ դուք տեսակ թե ինչպիսի մարզագույք է ուղարկել մեր երեխաների ձեռնամարտի պարապմունքներն անցկացնելու այն ամբողջական հնարավորություն է տալիս մեզ ամբողջ վարժարանով իրականացնել ձեռնամարտի պարապմունքները։ Վարժարանի պետ Վահրամ Հակոբյանի խոսքով ռազմավարժարանում դիմորդները տարեստարի ավելանում են եւ մեծանում է նաեւ նրանց մարզական պատրաստվածությունը պահելու ու նաեւ բարելավելու խնդիրը։ Վահրամ Հակոբյանն ընդգծում է, որ իրենք արդեն իսկ ունեն լավ շրջանավարտներ, իսկ Գագիկ Ծառուկյանի նվիրաբերած մարզագույքն իրենց կուրսանտներին կօգնի ավելի լավ ու արդյունավետ մարզվել եւ մեր սահմաններն ավելի անառիկ պահել։ Արդեն իսկ մենք ունենք մոտ 350 շրջանավարտներ, որոնք փառքով ու պատվով իրենց սպայական ծառայությունն են իրականացնում Պաշտպանության բանակի եւ հայոց զինված ուժերի շարքերում սպայական կորպուսում։ Օգտվելով առիթից ուզում եմ իմ շնորհակալության եւ երախտիկի խոսքերս հղեմ Հայաստանի Հանրապետության ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին եւ օլիմպիական կոմիտեի ողջ աշխատակազմին Քրիստաֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանին գործուն աջակցություն ցուցաբերելու, այն է ձեռնամարտի գույք տրամադրելու, ինչպես նաև կենցաղային սպասարկման պարագաներ տրամադրելու համար։ Վստահեցնում եմ նաև, որ Քրիստաֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի հրամանատարադասախոսական կազմը այսուհետ ջանք ու եռանդ չի խնայի ապագա կուրսանտների մեր սաներին դաստիարակելու, կրթելու, ուսուցանելու առողջ հասարակության համար առողջ մարդ դաստիարակելու գործում։ Գագիկ Ծառուկյանը հայկական երկրորդ հանրապետություն կատարած այցի ընթացքում եւս մեկ անգամ վերահաստատել էր, որ Արցախի զինված ուժերին եւ առհասարակ Արցախին ցուցաբերվող աջակցությունը շարունակական է լինելու։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։